Պարզ է, որ ակնհայտ դեմարշ է կատարվում, եւ դա նույն տրամաբանության մեջ է, շարունակությունն է նույն քաղաքականության, ինչ որ այսօր Հայաստանի իշխանություններն իրականացնում են, նաեւ գտել են ինչ որ իրենց կարծիքով շատ հիմնավոր բացատրություն, ասելով, որ ՀԱՊԿ-ը ճիշտ է գալիս է այստեղ իր ներկայությունը ապահովելու, և որոշակի համաձայնություն այդ առումով կա, ՀԱՊԿ-ն էլ իր հերթին հայտարարում է, որ օրակարգում է դեռ այդ հարցը, քննարկում ենք տեխնիկական նաև հնարավորությունները, բայց Հայաստանը նորից շարունակում է դա մերժել, ասելով, որ քանի որ իրենք չեն հստակեցնում, թե ուր են գալիս, ինչպես են գալիս, հիմա հարցը կարելի է այլ կերպ ձևակերպել, իսկ իրենք եթե գալիս են, չգիտեն ուր են գալի, բա ո՞նց են գալիս, այսինքն գալիս են, գիտեն ուր են գալիս, չէ՞, ինչպես կարելի է դա դարձնել մի հատ հիմնավոր ձևակերպում, դա տիրաժավորել, որ քանի որ չգիտեն ուր են գալի, գալիս են, գալիս են, լավ էլ գիտեն ուր են գալիս, գալիս են, հիմա այդպես որ նայենք այդ պարագայում, քանի սահմանազատման և սահմանակցման հարցերը չեն լուծվել ֆորմալ առումով, բոլորն էլ կարող են ասել, որ մենք չգիտենք կոնկրետ որտեղ է սահմանը, քանի որ նույն Հայաստանը և Ադրբեջանը այդ հարցը այսօր օրակարգի վրա ունեն, և դա պետք է հստակեցվի ըստ ընթացող բանակցային, այսպես ասած, կուլիսներում տեղի ունեցող տրամաբանության, այսինքն ինչ նշանակում, թող ասեն ուր են գալիս, նոր գան, իրենք գալիս են, տեղել կերևա ուր են գալիս, սա որևէ բացատրություն տրամաբանական չեմ կարծում այդտեղ գոյություն ունի, պարզ է, որ կա քաղաքականություն, այո, թե վեկտորի փոփոխության, որի մասին մենք խոսել ենք, թե նաև բնականաբար ընդհանրապես անվտանգային համակարգի փոփոխության, որը մեր համար խիստ վտանգավոր է այս պայմաններում դա կատարելու, որովհետև նորից եմ կրկնում, սա լուրջ խնդիր է առաջացնում, որովհետև հակամարտող կողմերը այսօր այսպես խնդիր ունեն միմյանց հետ, և այդ հակամարտությունը արճակատումը պատերազմական իրավիճակ է, որը մենք տեսնում ենք շարունակաբար գոյություն ունի Ուկրաինայի հարցով, և այստեղ ճամբար փոխել, այս ճամբարափոխությունը իրականացնել այս պահին, սա նշանակում է, պատկերացնենք, ինչ որ մի խրամատում էիք, հետո պարզվի, որ այս խրամատադուրները չի գալի, կռվի ժամանակ անցնեք մյուս խրամատ, այդ ընթացքում բնականաբար զոհեր կլինեն, հիմա մենք այս կռիվը տեղափոխում ենք մեր տարածք, փոքր Հայաստանի տարածք, միթե մենք չենք տեսնում, թե ինչ է կատարվում, երբ որ դու այդ կռիվը տեղափոխում ես քո տարածք, կամ էր առջև Ուկրաինայի օրինակը, կամ էր առջև Վրաստանի օրինակը, բազմաթիվ օրինակներ կան, այսինքն իսկապես ես այս տրամաբանության մեջ շատ լուրջ վտանգներ եմ տեսնում, և դրա մասին իսկապես պետք է լրջորեն վերլուծվի, խոսվի, և հասկանանք, ի վերջո մենք ներեղածը, որից դժգոհում ենք, որովհետև այդ ՀԱՊԿ-ում չեն ասում ուր են գալի կոնկրետ սահմաններով գծած քարտեզը ճշգրտեն նոր գան, երբ որ մենք ինքներս այդ սահմաններն ու քարտեզը ճշգրտած չունենք, և դա պատճառ դարձնենք անվտանգային համակարգ փոխելու, չհասկանալով, թե մյուսը որն է, ըստ էության առայժմ միայն խոսքեր են հնչում, և շատ թույլ, այսպես ասած, փոխանակման սպառազինության իմաստով քայլեր են կատարվում, որը բնականաբար մեր անվտանգությունը և մարդունակությունը ամբողջությամբ ապահովելու, որը երևի երաշխիք չի տալիս այժմ, կապ կասելով մենք առաջերտին Ռուսաստան ենք հասկանում, որտեղ նաև պետք է հասկացվի, որ այդտեղ կոնսենսուսով են ընդունվում որոշումները, իսկ այստեղ այդ առումով կոնսենսուս կա միայն այն մասով, որը ՀԱՊԿ-ը հայտարարում է, թե ինչ է պատրաստվում անել Հայաստանի անվտանգային համակարգի առնչությամբ, և այդ կոնսենսուսը բնականաբար չի ձևավորվել մյուս հարցի հետ կապված, բայց սա նախ տարածել Ռուսաստանի վրա ճիշտ չի, երկրորդ, Ռուսաստանի հետ կապված բնականաբար մեր հարաբերությունները պետք է կարողանանք հասկանալ, որ եթե մենք դժգոհում ենք, որ Ռուսաստանը լավ բարեկամ չեղավ այս ընթացքում մեր հետ, կարծում եմ իշխանությունները լավ հասկանում են, որ շատ վատ կլինի, եթե մենք Ռուսաստանին թշնամացնենք, այսինքն սրա պատճառով է, այսպես ասած, իրենց կարծիքով ոչ այս կողմ, ոչ այն կողմ այս անորոշ հայտարարությունները, և սա բնական է երկար չի կարող տևել, որտեղ այստեղ
կողմնորոշվելու խնդիր այդուամենայնիվ դրվելու է, բոլոր կողմերից այդ դրվում, եւ այստեղ է որ մեր վիճակը դրանով է վատանում կամ կամի վիճակ է առաջանալու, արևմուտքն ասելու է կամ իմ հետես կամ իմ դեմես, Ռուսաստանն ասելու է կամ իմ հետես կամ իմ դեմես, որովհետեւ մյուսի հետ լինել նշանակում է մյուսին դեմ լինել, այս է ամբողջ խնդիրը, որովհետեւ այսօր իսկապես աշխարհակաղակական արճակատում բերել է դրան, չի ստացվի եւ եւի այս վիճակը իրականացնել, չնայած Հայաստանը դա պետք է հենց փորձի, դա փորձի անել, գտնել են տեղը, որտեղ որ իր անվտանգային խնդիրներն է լուծում, կենսական իր շահերից ելնելով Ռուսաստանի նասի, որ այնինչ որ դու չես կարողանում ինձ տրամադրել, ես դա պետք է փոխատուցեմ այլ ճանապարհով, սա ճիշտ ճանապարհ կլինի, այդ որ ասում են դիվերսիֆիկացիա, դիվերսիֆիկացիա, իրականում դիվերսիֆիկացիա պետք է անել, ոչ թե դիվերսիֆիկացիա կլիներ, որ օրինակի համար ասելով այս ամեն ինչը գնալ հապկի նիստերին մասնակցել, այլ դա կլիներ դիվերսիֆիկացիա, ասել որ խնդիր, դե դա չի լինում, այսինքն ինչ պետք է ասել եք, այնտեղ տեղա որտեղ դու ցույց տաս, որ իվեր իդեպ դիվերսիֆիկացնում ես, գոնե այդքանը նշելու համար կարելի է գնալ, չէ՞, այսպես մեր պագոնները չեն ընկնի, եթե գնանք մասնակցենք ենթադրենք այդ նիստին, եւի ինչ մենք ուզում ենք նորից ասել, ստեղծված իրավիճակը եւս մեկ անգամ արձանագրել, մեր դժգոհությունը հիմնավոր ասել, որ ես խնդիրներ ունենք, ես խնդիրները դուք չեք բավարարում, ես ստիպված պետք է այսօր խոսեմ Եվրոմիության հետ, Ամերիկայի հետ, Հնդկաստանի հետ, Չինաստանի հետ, բոլորի հետ, այսինքն պարզ բացատրել, որ այս ամեն ինչ բխում է Հայաստանի կենսական շահերից, եթե հենց այն կոմպլեմենտարիզմն է, որը պետք է այսօր Հայաստանին, որը հնարավորություն կտա բոլորի հետ էլ խոսել, ելնելով քո կենսական անհրաժեշտ ծավալը ապահովելու տրամաբանությունից, ոչ ոք դրան դեմ չի կարող խոսել։